Բեյրութի Բուրջ Համուտի հայկական թաղամասերի Զարթեղենի խանութներում այժմ առաջվա պես շատ հաճախորդներ չկան։ Ոսկերչական գործը այստեղ այլևս մեծ շահույթ չի բերում։ Տեղի առhestavorներ այժմ միջազգային շուկայի հետ մրցակցության եւ Լիբանանում տիրող անկայունության պատճառով լուրջ խնդիրներ են դիմակայում։ Արգայիրավիճակը ցավոք միայն նրանց նյութական բարոկությանը չէ որ սปรանում։ Բուրջ Համունդը տարիներ շարունակ հանդիսացել է հայկական ոսկերçության կենտրոն։ Վերջին 50-60-70-տարիների ընթացքում դրակորոսը համարժեք է Լիբանանում հայկական մշակույթի կորըստին։ Սերինե Հակոբյանի գլխավորած Բեյրութի հայկական մշակույթի կենտրոնը Մակի ձեռնարկի ծրագրի շրջանակներում զբաղվում է հայկական մշակույթի պահպանման գործով։ 95-ամյա Հրայր Ծերունյանը մինչ օրս աշխատում է։ Նրան այստեղ վարպետ են կոչում։ Նա պատմում է, որ տարիներ առաջ ոսկերիչների ձեռքի աշխատանքը մեծ գին ուներ։ Այժմ ամեն ինչ պատրաստվում է մեքենաների միջոցով, ասում են նա։ Հայկական մշակույթի պահպանման Երամիաձրագրի շրջանակներում նախատեսվում է զինել տեղի voskerchakan արհեստանոցները նոր տեխնոլոգիաներով՝ տեղի հայկական voskerchakan մշակույթին նոր շունչ հաղորդելու նպատակով։ Նոր Սերندի voskerich Խարժակ Բարսումյանին ողջևորում է իր ընտանիքի ղործը ժամանակին համահունչ դարձնելու գաղափարը։ Սակայն Խարժակը համոզված է, որ արկախնթիրներին միասին դիմակայելու ուժն է, որ օկնելու է Լիբանանը հայ համայնքին հաղթահարել արկախնթիրները because united do we stand and divided we fall Ամերիկայի ցայն Վաշինգտոնից